Էմմի, Էմմի, Միշո, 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 դոռեՄիշո, շարժում ենք աչ ու շարժվում ենք ձախ, տղեքը սուս, իսկ աղջկեքը աղ, աղ, շարժում ենք աչ ու շարժվում ենք ձախ, տղեքը սուս, իսկ աղջկեքը աղ. Էսօր էս ինչա, էսօր սաղ տաքացել են, էսօր սաղիդ աչքերը կտրուկ սիրունացել են, շորերը ոնց որ քաշա, շուտ թեթեվացրել, սաղդ մի հոգու նման, մյուզիքը ընդունել բերետոզ, եթե սխալ մյուզիքան նարկոզ, հիմա ուրիշ դիագնոզա, դիրում ա գիպնոզ, հիշողություն չկա, ֆարմատ, հիմա ներկանա թանկ, ով մաքսիմալ ա վայելում իրան հասնում ա թակ, ուշադրություն, հիմա գիպնոզի տակ ես, մտքերը տան դատի թոքես թվավորում են Գիպնոզը վախացնում ա, նրանով ես գիպնոզը հլը չի զգացե, նրվայնացնում ա հիմա բասը ծովա, շնչի ձկան նման, դու լողացի ես ծովում իմ նման, ու տես որ ծովի մեջ վարվում եմ, բաժարա, ինչ լավա որ հասկանում ես, հալալա, նիհարա ում հիմա նայում եմ, նկարա, ուզում եմ ստորագրեմ վրետ, էդ նորմալ ա, հասա դեհ, ուշադրություն, հիմա գիպնոզի տակ ես, մտքերը տան դատի թոք ես թվավորում եմ սիտակ, մտքերը շպրտում եմ, հաշվում եմ միջև հինգը, հինգ նշանակում եմ, ով կայն էլ չունի, հավերժական շարժիչը, ով իշքան քաղի, իրան հակի չա, քիչը աշխարից քամի, իշքան կարաս, քեզնից փչում ա նենց քամի, իշքան դու կաս, եթե քո նմանին տենաս, չզարմանաս, հիշի որ սաղը գիպնոզի տակ եք, նայի դուրս չգաս, ուշադրություն, հիմա գիպնոզի տակ ես, մտքերը տան դատի թոքես թվավորում եմ, մտքերը քո անջատի, իմ պես մնա,